Ողջույն բոլորին, այսօր կգործենք տարբեր չափսերի սրտեր, որպեսզի դուք կարողանաք գործել ըստ ձեր ցանկության ինչ չափս որ ցանկանում եք, նաև եթե փոխեք ձեր հելունը եւ թելը, ապա կարող եք գործել ավելի փոքր չափսեր կամ ավելի մեծ իհարկե, եթե դուք ցանկանում եք։ Առաջին չափսը գործում ենք այսպես օղակ ենք անում։ Սա ամենամեծ չափսն է լինում։ Ես մեծ հելունով եմ գործում, հաստ, բայց դուք հասկացեք, որ ինչքան թելը բարակ եւ ինչքան հելունը բարակ, այդքան ձեր գործվածքը ավելի փոքր կլինի։ 3 օղակ ենք բարձրանում, 2 թել ենք վերցնում։ Գործում ենք 1-2 թել օպցիոն։ Երկրորդը կրկին 2 թել օպցիոն։ Գործում ենք 3 հատ պարզապես թել օպցիոններ 1 2 3, 2 թել ենք վերցնում, գործում ենք 2 թել օպցիոն 1 հատ, կրկին թել ենք վերցնում, 1 թել օպցիոն սովորական, 2 թել օպցիոն, 3 թել օպցիոն, 2 թել ենք վերցնում, գործում ենք 2 թել օպցիոն եւ ևս 2 թել օպցիոն։ Հավաքում ենք 1 2 3 օղակ եւ այսպես փիստում ենք, խանգարում են մեզ, հա։ Ահա։ Եվ անում եք այստեղ։ Կտրում եք։ Թելը անցկացնում եք ներս։ Եվ սա ձգում եք։ Եվ արդեն մեր սիրտը պատրաստ է։ Սա 1 չափսը։ Երկրորդ չափսը։ Օղակ ենք անում։ Բարձրանում ենք 2 օղակ, թել ենք վերցնում, գործում ենք 1 2 թել օպցիոն, գործում ենք 3 հատ թելով կիսացյուներ 1 2 3, 1 թել օպցիոն, կրկին 3 թելով կիսացյուներ, երկու թել օպցիոն, եթե արագ է, YouTube-ը ունի հնարավորություն, որ կարող եք դանդաղեցնել եւ դանդաղ նայել։ Ես չեմ ուզում այդքան տեսանյութերը շատ երկարացնել։ Եվ 2 օղակ եւ ընդհանրապես այսպես ամրացնում ենք իրար եւ կտրում ենք սա։ Անցկացնում ենք այսպես տակը եւ սա ձգում։ Սա մեր երկրորդ չափսը եւ իհարկե ամենափոքրը։ Ես ցույց տվեցի դա սմայլերի վրա, բայց մի փոքր ուրիշ կերպ ստացվեց։ Հիմա ցույց կտամ, եթե ցանկանում եք գործել սմայլ, ապա գործեք 1.40 հելունով եւ որքան հնարավոր է բարակ թելով։
եւ կստանաք շատ փոքր գեղեցիկ սրտեր։ Եվ ամենափոքր սիրտը գործում ենք մեկ օղակ, երկու կիսացյուն, թելով կիսացյուն, հա, իհարկե, երեք ոչ թելով սյուն, մեկ կիսացյուն, երեք ոչ թելով սյուն, երկու թելով կիսացյուն, մեկ օղակ եւ ամրացնում ենք։ Եմ սանին կտրում։ Ոնց կացնում ենք ներս, որովհետև այստեղ երկուսը դուրս են լինում եւ գեղեցիկ չի լինում սիրտը։ Դե եթե դուք չեք ցանկանում այդպես, ներս տանեք։ Ունեցանք 3 տարբեր չափսի սրտեր։ Բավականին հեշտ է, ինքներդ տեսակ, ես ընդհանրապես ունեի սա սրա սխեման եւ ըստ այս սխեմայի եւ արդեն փորձեցի այսպես, որ 3 տարբեր չափսեր ունենանք բոլորս միասին, դուք էլ գործեք։ Այսքանը այսօր, ինչ նոր տեսանյութ։